Այսօր մենք պատմելու ենք մի ֆիլմի մասին, որի ժանրով հազվագյուտ երևույթ է կինոյում։ Թատրոնում գրականության մեջ մաքուր ողբերգություններ լինում են։ Կինոն ժանրային մաքրություն չի հանդուրժում, սակայն այս ֆիլմը հանդուրժեց և ընդունեց անվերապահելիորեն։ Թումանյանի Գիգորը Շեքսպիրյան ողբերգություն չէր, օվկիանոսի նման մարտամակից մարտամակ, խորն ու չարագուշակ։ Գիգորը արվակի նման էր, պարզ ու թափանցիկ, ամբռնելի ու անվերջ։ Եվ այսօր մենք կիմանանք, թե ինչպես ստեղծվեց այս ֆիլմը, որի պատմությունը յուրաքանչյուր հայի կյանքի մի անբաժանելի, թեկուզ աննկատ մասն է։ Կտորմը երկինքը Մալյանի վերջին ռեժիսորական աշխատանքն է համարվում։ Դրանից հետո նա այլևս ոչ մի ֆիլմ չնկարեց։ Մալյանը մի բյուրեղյա երազանք ուներ՝ նկարահանել Կոմիտասը։ Չնկարեց։ Թույլ չտվեցին, թե ինքն էլ զգում էր, որ պատրաստ չէ, ինքը պատրաստ չէ նկարելու, հայ ժողովուրդը պատրաստ չէ ընկալելու Կոմիտասը, անընդհատ փնտրտուքների մեջ էր։ Երկար զրույցներ էր ունենում Կոմիտասագետների հետ, նույնիսկ հասավ Գերմանիա, որովհետև աշխարհի լավագույն Կոմիտասագետը գերմանացի էր։ Կյանքի վերջին տարիներին Մալյանն ինքը լավագույն Կոմիտասագետն էր աշխարհում։ Բայց այդ սցենարն այդպես էլ թղթի վրա մնաց։ Մալյանը մահացավ առանց նկարելու իր լավագույն ֆիլմը։ Այդ Կոմիտաս չնկարելի իրեն ծանր նստեցի։ Սերգեյ Իսրայելյանը Հենրիկ Մալյանի մշտական օպերատորն էր։ Կտորմը երկինքից հետո նրանց մեջ այսպիսի մի պայմանավորվածություն կար. առանց մեկը մյուսի ոչ մի ֆիլմ չնկարեն։ Եվ մինչ Մալյանը Կոմիտասի հետ կապված հիասթափությունից ուշքի կգար ու կհղանար հաջորդ ֆիլմի գաղափարը, առաջարկեց կրտսեր ընկերոջը ուժերը փորձել ռեժիսուրայի ասպարեզում, իսկ ինքը ստանձնեց գեղարվեստական ղեկավարի դերը։ Փաստորեն սա օպերատոր Սերիկ Իսրայելյանի դեբյուտն էր որպես ռեժիսոր։ Եվ իրանք իրար հետ սկսեցին փնտրել, թե որ ֆիլմով կարող է Սերգեյը գա, ուրեմն որպես ռեժիսոր արդեն հայտ։ Եվ Հենրիկ Մալյանն առաջարկեց Թումանյանի Գիգորը, Սերիկը չհակաճառեց։ Հենրիկը մեծ հեղինակություն էր, եւ Սերիկի համար, եւ ինձ համար։ Սո Սարգսյանին այս ֆիլմում ներգրավելու միտքը հենց ֆիլմի գաղափարի հետ էր ծնվել։ Քանի որ վերջինս եւս ծնունդով Լորեցի է, ավելի լավ ոչ ոք չէր կարող կերտել Համբոյի դերը։ Հա, հա, մարդ դառնալու, նստիլ վեր կենալ ասվորելու, որից նման խեղճ ու զուրկ չմնա։ Սո Սարգսյան, который это вот. Мне всю жизнь, что вот Сос он и есть этот Хамбо. Такой вот такой человек, он так думает, он так курит, у него грустные глаза. Բայց Սոսը անմիջապես չհամաձայնվեց, եւ առասարակ Գիգորը նկարահանելու գաղափարը շատ տարակուսանքների տեղիք տվեց։ Тогда были разговоры. Նախ, որովհետև Գիգորը մեկ անգամ արդեն նկարահանվել էր 1934 թվականին։ Ճիշտ է, այն առաջինը համար ֆիլմ էր, բայց շատ հաջողված էր համարվում ու ժողովուրդն էլ սիրում էր այդ ֆիլմը։ Մանավանդ հրաշալի դերասաններ էին այնտեղ խաղում։ Հրաչյա Ներսիսյանը Համբոյի դերում, Ավետ Ավետիսյանը Բազազ Արտեմի։ Բնական է, Թումանյանի անմահ գործը երկրորդ անգամ էկրանավորելը համեմատությունների տեղիք էր տալու, և շատերը վախենում էին, որ դրանք հոգուտ առաջին ֆիլմի են լինելու։ Ասում եմ, Սերիկ ջան, դա իմ ինչ դերն է, ես ոնց խաղամ Հրաչայից հետո։ Были разговоры, что а Серик, зачем тебе это нужно? Ты блестящий оператор, вот работай и всё. Սակայն Սերգեյ Իսրայելյանն ու Հենրիկ Մալյանն այս գործը ձեռնարկել էին ոչ այն բանի համար, որ ուրիշ թեմա չունեին, ոչ էլ նրա համար, որ պետք էր քաղաքական տեսանկյունից չեզոք ֆիլմ նկարել, եւ չէին վախենում մեկ անգամ արդեն տրորված ճանապարհով քայլելուց։ Կան գործեր, որ ամեն սերունդ կարող է նորից իր տեսանկյունից բացահայտել։ Իրականում դառնացած ու հիասթափված Հենրիկ Մալյանը լուրջ մոտիվներ ուներ ցանկանալու նորից նկարահանել այս տխուր պատմությունը։ Թվում էր, թե խորհրդային միությունն ավելի երջանիկ ժամանակաշրջան չի ունեցել, սակայն խորաթափած մարդու միտքն արդեն զգում էր, որ սա ընդամենը լռություն է ամպրոպից առաջ, որն արդեն սկսել էին խաթարել աֆղանական պատերազմի որոտներն ու ողջ աշխարհի ատելությունը խորհրդային գերտերության հանդեպ։ Հենրիկ Մալյանը վճիռ էր կայացրել։ Ես ուզում եմ, որ այսօրվա հանդիսատեսը, մանավանդ միգուցե այդ տարիքի հանդիսատեսը ավելի երիտասարդ, ես ուզում եմ, որ լացեն,
ուզում եմ ասել, արդյունքը անպայման պետք է լինի, շատ մենք դաժան ենք դարձել։ Մալյանն ուզում էր, որ մարդկանց հոց խմբերը կինոդահլիճներում հեռուստացույցի էկրանների մոտ անզուսպ լաց լինեն, փոքրիկ տղայի մահվան ողբերգությունը տեսնելով, եւ այդ արցունքները մաքրեն նրանց հոգիներից մատն ու չարությունը։ Նա կատարսիս էր ուզում եւ ստացավ իր ցանկացածը։ Մեծ վարպետին իր կրտսեր ընկերոջ հետ միասին հաջողվեց այդ։ Կեմսի մարդիկ էին հավաքված, որ բոլորը ուզում էին, որ լավ լիներ այդ ֆիլմը, չէ՞ որ այդ հզոր շքեղ ֆիլմից հետո հանկարծ համարձակություն է ունենում ստեղծել մի նոր կինոնկար։ Ժանյա Ավետիսյանը կինոյում անկան էլ շատ չի խաղացել, սակայն Թիֆլիսեցի քաղքենի տիկնոջ կերպարը հիմնովին արմատավորվել է նրա ամպլուայում։ Ես անմիջապես զգացի, որ ես կարող եմ, որտև այն իր արտաքին նկարագիրը, այդ ֆակտուրան կա իմ մեջ, Թիֆլիսա հայ կնոջ քաղքենի կերպարը ստեղծելու, որտև մինչ այդ ես խաղացել էի Խաթաբալայում Նատալիա։ Կզարմանաք, եթե ասեմ, որ Բազազ Արտեմի դերում ի սկզբանե հաստատված է եղել Խորեն Աբրահամյանը, եւ նկարահանումներից ընդամենը 3 օր առաջ հրաժարվել է, պատճառաբանելով, որ ուրիշ գործ ունի։ Անհրաժեշտ էր շտապ փոխարինող գտնել։ Բարեբախտաբար Արմեն Ջիգարխանյանն ազատ էր, տվեց իր համաձայնությունը, եւ Բազազի կերպարը դարձավ նրա երբևէ խաղացած ամենաբացասական դերը կինոյում։ Լավ, լավ։ Չնայած դրան, хорошо мне жилось в этом фильме. Այս բոլոր դերասաններն արդեն ունեին կինոյում իրենց հաստատուն տեղը, սակայն ռեժիսոր Սերգեյ Իսրայելյանից պահանջվում էր հայտնագործություն անել, գտնել մի փոքրիկ տղա, որը Գիգոր կխաղար։ Ընդ որում համոզիչ կլիներ թե իր արտաքին տվյալներով եւ թե խաղով։ Այնպիսի մի Գիգոր, որ կստիպեր կարծրացած հասարակությունը հոնգուր լաց լինել։ Իսկ դա իսկապես դժվար էր։ Եղավ մի պահ, որ թվում էր նույնիսկ անհնար։ Հետաքրքիր էր, որ երկար ժամանակ Գիգոր չէին գտնում։ Վայ, ինչ տխուր էր Սերգեյ Իսրայելյանը, չէր գտնում, ասում էր, ի՞նչ եմ անելու, որտեղից ենք ճարելու մենք այդ Գիգորին։ Սկզբում աչքի անցկացրեցին հայ ֆիլմի մանկական կաստինգները, այնտեղ Գիգոր չկար։ Հետո սկսեցին փնտրել դպրոցներում, այնուհետև հայտարարություն տվեցին, եւ մի օր էլ հայ ֆիլմի ճանապարհին մեքենաների մի այնպիսի հերթ գոյացավ, որ Սերգեյ Իսրայելյանն ու Հերիկ Մալյանը հազիվ կարողացան հասնել մուտքին։ Դրանք հոգատար ծնողներն էին, որ բերել էին իրենց զավակներին մեծ էկրանին հանձնելու։ Ցուն հերթ ամբողջ ճանապարհը գիգորներով էր լցված։ 8000 երեխա են իրանք նայել, տարբեր դպրոցներ են գնացել։ Նույնիսկ այնպիսի մի դեպքերի, որ մի հատ ծնող վարորդ եկել էր եւ առաջարկել էր, ասել էր, այս իմ Վոլգա մեքենան, սա բանալիները, դու կարող ես վերցնել, միայն իմ տղայիս նկարահանի, ուրեմն որպես գիգոր։ Այնքան էին լցվում կինոստուդիայի բակում, որ օրերով մենք ման էին գալի Գիգոր, իսկ այն ժամանակվա պիոներ Գիգորները ուրախ աչքերով հալ, մամանեն է սիրուն հակցրին, գիտե կարծում այդ կշահի երեխան։ Ես Մոսկվայում էի, եկա, երկրորդ օրը գնացի կինոստուդիա, Սերիկ ասեց, որ երկու երեխա են կնտրել, տես ցույց տվեցին ինձ, լավ երեխաներ էին շատ, բայց ես տեսա, որ սրանք ասֆալտի վրա մեծացած քաղաքացի տղաներ են, չէ ասի Սերիկ, չի լինի։ Շատ հուզվեց, ասաց, գիտես, քանի հարյուր մարդ դիմել են, քանի հարյուր մարդ նայել ենք, լսել ենք, մեկնում եք ինձ այս երկուսից ընտրի, ասի չէ։ Այսպիսով Հենրիկ Մալյանը, Սերգեյ Իսրայելյանն ու Սոս Սարգսյանը ուղևորվում են Հովանես Թումանյանի ծննդավայրը, Դսեղ։ Գնացինք Վանաձոր, գնացինք Ալավերդե եւ այլ եւ այլպես, լորում, ասացի պետք անպատճառ լորեցի լինի, անպատճառ, բացառումնավոր չէ, ինչպես նաեւ ես լորեցի։ Տասնյակ տարիներ էին անցել այն օրից, երբ մեծն լորեցին այս սարերի ու անտառների մեջ մի օր հանդիպել էր իր Գիգորին։ Ժամանակն անցել էր անվերադարձ, գետը հոսել էր ու բարակել, ծառերը ծերացել էին ու մահացել, ամպերը սահել էին ու ընդմիշտ հեռացել,
սակայն Գիգորն իր տեղում էր կարծես նույն միս ու արյունից, աչքերի մեջ իր նախորդի կրած թախիծը։ Նա իր ողջ էությամբ ցույց էր տալիս, որ ոչինչ անհետ չի կորչում այս աշխարից։ Միայն թե այս Գիգորի անունն Ալբերտ էր, ու նա իր տարիքի տղաների հետ ֆուտբոլ էր խաղում դաշտում։ Ասեցին, ով է Գիգոր պատմվածքը կարդացել, դե ժամանակ 4 դասարան էի, ես ու 4 դասարանում անցնում եմ Գիգոր պատմվածքը ու ասացի, որ ես, հա։ Հայրիկ ասեց, տղա ջան, մոտ եկ, եկավ, ասեց, թե որ դասարանում ես սովորում, ասեց, մեր դասարանում եմ սովորում, որ դասարանում եմ սովորում, ասի ես ասերիկ, այսա Գիգոր, դա իսկական։ Ֆիլմի ողջ ստեղծագործական անձնակազմն էր ապշած, այնքան, որ այս տղան նման էր այն կերպարին, որ իրենք իրենց մեջ էին կերտել ու պատկերացրել։ Ես այդ տղային տեսա, շատ սիրեցի, շատ անուշ համակրելի տղա էր։ Երբ առաջին անգամ ես տեսա Գիգորի դերակատարին, դուք չեք պատկերացնում ինչ բան էր, այդ տղան իմսի գեղեցիկ աչքերով ինձ նայեց, ոնց որ թե Գիգորը ինձ կնայեր։ Շատ աչքերի մեջ անկեղծություն կար, մաքրություն, այն Գիգորը, որ չի տեսել քաղաքը, հանրակարգը։ Этот мальчик был очень, ну сейчас он уже давно не мальчик, очень какой-то трогательный был, трогательный. Ես Գիգորին տեսա, ուր չեմ ասում, ինձ թվաց, ես ուրիշ ձև չեմ էլ պատկերացրել, ուրիշ կերպ չեմ էլ պատկերացրել Գիգորին։ Զարմանալիորեն նույնիսկ պատմությունն էր կրկնվում, միայն թե այս անգամ տղայի քաղաք գնալուն դեմ էր ոչ թե մայրը, այլ… Պապիկս հիմա կենդանի չէ, նա ասեր, որ ես քյոր փայրեխին ուր եք տանում այդ աշխարհագծը, մեկ տանի, չէր թողում էլի, վերջը հայրիկիս բանի շնորհիվ թողեցին։ Սոսին դե էլի տելևիզորով բանով Հենրիկ Մալյանին նույնը, Սերգեյ Իսրայելյանին, ու հասկացա, որ կինոյի աշխատող մարդիկ են եկել, ես էլ իմ համաձայն թինը տվի, որ երեխին ոնց կասեք, ձեր տրամադրության տակա։ Իրանք ինձ հետ պայմանավորվեցին, որ երեխին տրխաթելով տրեխներ, չուխաներ գործիլ կտաս, մի հատ էլ ինձ համար, Սոս Սարգսյանն էլ այդ ձևի ինձ ասավ, ասի մեծ սիրով ընկեր Սարգսյան, ու թենցել մի հատ գլխարկ, չոբանների են, հովիվների գլխարկ, ոչխարի մորդուց, Ալբերտի համար ջոկ, Սոս Սարգսյանի համար ջոկ, կարիլ եմ տվել այդ չուխաները, այդ պապաղը, հովիվի, որ դնում են այդ պապաղներից։ Ալբերտի հայրը այս ամենը նախապատրաստեց, պայմանավորված օրը տղային դրեց մեքենան ու տարավ քաղաք, որպեսի դերասան դառնա ժապավենի սևն ու սպիտակը տարբերի։ Կինոստուդիա հասնելուց առաջ հայրը Ալբերտին հագցրեց Գիգորի շորերը, սակայն այնտեղ նրանց անակնկալ էր սպասվում։ Գնացինք, դե հանգ մի 6 երեխա խաղ են անում Գիգորի բանով, հագուստով, էլի տրեխներով, փափաղով, հովիվի։ 7 հատ Գիգոր էին ընտրել, որից 7-րդը ես էի։ Հենց այդ 7-րդն էլ խաղաց Գիգորի դերը։ Բացի տրեխներից ու փափախներից, Սոսին անհրաժեշտ էր նաև մի հին չուխա։ Ֆիլմի նկարիչը ծանր խնդրի առջև էր։ Նոր չուխաներ կարել, մենք չունենք տենց վարպետներ։ Իսկ կինոստուդիայում Փառք Աստծո, որ թվականից չուխաներ ա կախված, որ իսկական է, իսկական օրգինալ չուխաներ, որ ասենք շորշորի ժամանակ, շորշորը, բանի, մեքսիկական դիպլոմատներ, այդ ֆիլմերից մնացած հագուստներ, նույնիսկ Պեպոյից։ Գրետա Նալչաջյանը որոշեց ռևիզիա ենթարկել հայ ֆիլմի զգեստապահարանը։ Կանգնեցի, նայեցի ու մեկի վրա, ոնց որ ինքը զգեստը, ինձ հուշեր, որ սա շատ հարմար է։ Զգեստապահարանի աշխատակիցը հայ ֆիլմում էր Համոբեկ Նազարյանի ժամանակներից ի վեր։ Մեկ էլ էր պատնյաշնի Լովան, ասեց, Գրետա, գիտես, ում
սկեսն ասա, ասեց չեմ իմանում, որև է մեկի տեր ասան, ասեց Հրաչա Ներսեսյանը սա Հակելա Գիգորի ժամանակ։ Դուք պատկերացրեք, այ հիմա ես ասում եմ ու շաքարում եմ։ Ահա սա է այն լեգենդար չուխան, որին զարմանալի ճակատագիր է վիճակվել։ Երկու անգամ նկարահանվել ըստ էության միևնույն ֆիլմում։ Զարմանալիորեն Հրաչա Ներսիսյանի ու Սոս Սարգսյանի չափսերն էլ էին գրեթե նույնը։ Գիգորը գտնվեց հենց դսեղում։ Չուխան հենց Համբոինն էր, աշխարհում ոչ մի զուգադիպություն պատահական չի լինում։ Ուրեմն պետք էր, որ այս ֆիլմը երկրորդ անգամ նկարվի։ Երևանում պարսկական մսկիթի բակում նկարահանվեցին բազարի տեսարանները։ Հենց այստեղ էլ մի իսկական շուկա էին սարքել։ Թիֆլիսյան շուկա իրեն հատուկ կոլորիտով։ Այնուհետև նկարահանող խումբը մեկնեց դսեղ էքսպեդիցիայի։ Հենց այս կախարդական բնության մեջ էր ծնվել Թումանյանի Գիգորը։ Հայկական կինոն երբեք ավելի չքնաղ բնության տեսարաններ չի նկարել։ Սերգեյ Իսրայելյանը կյանքում առաջին անգամ տեսախցիկը վստահեց մեկ ուրիշ օպերատորի՝ Մարտին Շահբազյանին, որ դարձել փայլուն մասնագետ էր, սակայն Սերիկը չէր կարողանում հանգիստ նստել իր տեղում։ Սերգեյ առասարակ անհանգիստ մարդ էր։ Եվ ոչ միայն անհանգիստ էր, իր անհանգստությունը գիտեր գործի վերածել։ Պարզապես Սերգեյ Իսրայելյանը լինելով համոտ օպերատոր, փորձառու օպերատոր, երբ որ Մարտինը նկարահանում էր, նա մինչև այդ տեսարանը չտեսներ, նա չէր թողնում, որ Մարտինը նկարի Շահբազյանը, բայց պիտի ասեմ, որ լավ աշխատանք է Մարտինի աշխատանքը, ես հավանում եմ, շատ լավ նկարահանեց։ Հենրիկ Մալյանն էլ առաջին անգամ հանձնել էր ռեժիսորի աթոռը, ինքը փորձելով մնալ ավակ խորհրդատուի պաշտոնում։ Գենրիխ изначально решил, что конкретно вот на площадке его не будет. Սակայն ինչպես Սերգեյ Իսրայելյանը չէր կարող օպերատորի գործերին չխառնվել, այնպես էլ Հենրիկ Մալյանը չէր կարող ռեժիսորություն չանել։ Եվ այս ֆիլմում շատ հստակ զգացվում է մալյանական շունչը։ Իմիջայելուց հենց դսեղը երեխաներից էլ ընտրեցին Գիգորի եղբայրների, Գալոյի ու Մոսիի դերակատարներին։ Կամսար այն ժամանակ փոքրիկ տղա էր ու Ալբերտի հետ միասին ֆիլմում վազվզում էր լորվա դաշտերում։ Մեկ էլ են ճանապարհ գցել ու մոմենտին են ինձ ցույց տվել, որ երկուսից գլուխներն իրար խփան։ Այ այդ վախտը։ Նկարահանումների երկրորդ փուլը Թբիլիսիում էր կատարվելու։ Ողջ ստեղծագործական խումբը մի քանի բեռնատար մեքենայի վրա բարձելով ֆիլմի ռեկվիզիտները երկու ամսով մեկնեց Թբիլիսի։ Այդ ժամանակ դա այն նույն Թիֆլիսը չէր, որտեղ նկարահանվել էր Պեպոն կամ անգամ Խաթաբալա։ Ամենուր գազի խողովակներ էին ու էլեկտրական լարանցումներ։ Ֆիլմի նկարիչը ստիպված էր զանազան խորամանկությունների միջոցով ծածկել այդ բոլոր ժամանակակից բարիկները։ Միտեղ ծառի ճյուղերով, միտեղ խալիներով, միտեղ անկողիններ էին դուրս գցում։ Սակայն քաղաքում այնպիսի բաներ կային, որ ոչ մի կերպ հնարավոր չէր ծածկել։ Մոսկվայից հրահանգ եկել, որ էկրանին խաչ չլինի։ Իսկ մեր հերոսը, Գիգորի հերը, Համբոն, չէ, քաղաք է մտնում Թիֆլիս, և Թիֆլիսի համայնապատկերն է պետք։ Իսկ համայնապատկերի վրա Թիֆլիսի եկեղեցիներն են, որոնց գլխին խաչեր կան։ Եվ դրանք երևում են։ Սերգեյը մտահոգ էր, այս խաչերը թողնելու են, չեն թողնելու, Մոսկվան ինչ ասելու։ Այս են զարհուրելի ժամանակներ էին։ Անցավ, չհանեցին Փառք Աստծո։ Թբիլիսիում այսօր էլ պահպանվել են մեծ ծանոթային շենքերը, պատուհաններն ու պատշգամբները, որ նկարահանվել են հայկական ֆիլմերում։ Փոքրիկ Ալբերտն իրեն այլմոլորակում էր զգում։ Երեխան իսկապես առաջի անգամ էր ամեն ինչ տեսնում։ Եվ մի օր էլ հենց այն էպիզոդից առաջ, երբ Գիգորը Համբոյի հետ խամաճիկների ներկայացումը դիտելիս պետք է մոլորվեր ամբոխի մեջ, Ալբերտն իսկապես կորավ։ Իմ թայդաշ երեխանց հետ գնացել էինք մանգալ ու հավլաբարում, իսկ Սերգեյ Իսրայելյանն էլ ընկածին ինձ ամանգալի, սուրա, այս որտեղա։ Նկարահանող խումբը ողջ օրը տղային փնտրեց, և միայն երեկոյան Ալբերտը հայտնվեց։ Սերիկ Իսրայելյանի կատաղությունը չափ չկար։ Սկսեց բարկանալը Իսրայելյանը, բայց Հենրիկ Մալյանն եկավ, իր աթևի տակ քաշեց ու
իսրայելյանին հանգստացր ու ասա չգորաս երեխի վրա։ Այն ժամանակ այս բոլոր մեծությունները ալբերտի համար պարզապես տարիքով մարդիկ էին։ 10 տարեկան երեխեն մի հետ էլա չի հասկանալ խոսքի Սոս Սարգսյանի կամ Արմեն Ջիգարխանյանի հետ աշխատել ինչ անշանակում։ Ընդհանրապես երեխաների հետ կինոյում նկարահանվել է մեծ տանջանք։ Բարդ երեխա էր, շատ բարդ երեխա էր։ Այն ժամանակ, երբ Սոս Սարգսյանն արդեն ամբողջությամբ կերպարի մեջ էր, պատրաստ էր խաղալու էպիզոդը, ալբերտը կարող էր կամակորություններ ու չարություններ անել, չհասկանալ իրավիճակի լրջությունը։ Պրոֆեսիոնալ դերասանին այս ամենը համբերությունից հանում էր։ Ավելի հաճախ ցանկություն ունեի ապտակել ալբերտին անընդհատ, այս բանի համար, այն բանի համար։ Իհարկե երբեք չէի ապտակի, մի րոպե հետո ամեն ինչ բարկությունս անցնում էր, բայց մեկ էլ ասում էին, ինձ մի հատ տամ սրան խելքի բերել։ Սակայն Սոսն այդպես էլ չհարվածեց տղային։ Այնուամենայնիվ փոքրիկ ալբերտը երկու ապտակ կերավ, և երկուսն էլ մենք տեսնում ենք ֆիլմում։ Առաջին համեմատաբար թույլ ապտակը հասցրեց Վասոն, որի դերը կերտեց Հարություն Մովսիսյանը։ Ես առաջարկեցին ինձ, ես ամեն ինչ կսպասեի, բայց այդպիսի վիրավորանք, որ ինձ հասցնեն, ես չէի սպասում, որ ասեն, որ Վասո պիտի խաղաս։ Ամեն դեր կարող եմ խաղալ, ասենք դերասան եմ կարող ինձ տան այնպիսի դեր, որ ասենք նույնիսկ ասենք սարսափելի դեր էր, էլի ասենք վատ մարդ, մարդասպան, մարդ չգիտեմ ինչ, բայց ոչ որ Գիգորին պետք է ապտակի։ Իսկականից անհնար է, չեք պատկերացնում, այս մազաչափ ձևեր չեմ թափում։ Իրավիճակը փրկեց փոքրիկ տղան։ Ինձ մոտ ձեռքս բնես ասաց, «Ավախ էլ մի ուժեղ խփի, ես գիտեմ, որ դու ինձ սիրում ես»։ Ասեց, ձեռքս բնես, այդտեղ ավելի շարսափեց, ավելի վատացա։ Եվ ինձ թողների Աստված, եթե ես խփեցի բավական ծանր ուժեղ խփեցի, ասացի ստոպ, լավ, նկարահանված է։ Շատ ավելի դժվար էր Արմեն Ջիգարխանյանին համոզելը, որ հարվածի փոքրիկ երեխային, վերջինս կտրականապես հրաժարվում էր, քիչ մնաց, որ կիսա թողնի նկարահանումներն ու վերադառնա Մոսկվա։ Այդ նույն ջղայն, այդ բան, հակապազազարտեմը, բանից, կադրից դուրս, մի ուրիշ մարդ էր։ Դու արջիկ հոտոտ, ես քեզ ասում եմ, գնա աղջիկ պարոնին ասա։ Դու գալիս ես ղոնաղներին ես ասում, թե բալը թանկա, հա՞։ Ջիգարխանյանը չէր խփում, ասում էր ես քյորփա երեխին ոնց խփեմ։ Այդ ապտակի տեսանը մենք բոլորս ներկա էինք, չեք պատկերացնի ինչ կատարվեց։ Արմենը նախ ասում էր, ես չեմ կարող ապտակել, բայց որ ապտակեց, մենք բոլորս սենց զարմացած, այս երեխեն սկսեց հետո, սկսեց լասնել այդպես, ինքան զուլալ մաքուր աչքեր ուներ։ Այդ օրը փոքրիկ ալբերտի ատամը ցավում էր, տղան առանց այդ էլ տխուր էր, բայց Սերգեյ Իսրայելյանը խնդրեց, որ ինքը համոզի Ջիգարխանյանին ապտակել։ Գնացի Ջիգարխանյանի մոտ, 15-րդ Ջիգարխանյան, խփի, եղացի մարդենք, կդիմանանք, ինձ ոչ մի բան էլ չկա։ Ես խնդրել եմ ընկեր Ջիգարխանյան, ասել եմ, իմ երեխեն ա, ես թույլ եմ տալի։ Գյուղացի մարդը խոնար մարդ է ու իմաստուն մարդ է, աննախանց մարդ։ Ջիգարխանյանը վերջապես համաձայնվեց ու հարվածեց, և այնքան ուժեղ, որ երեխան թռավ ու գլուխը խփեց սեղանին։ Հարվածն էլ հենց ցավացող ատամին էր հասել։ Տղան, որ քիչ առաջ խնդրում էր հարվածել լինեն, սուսիկ-փուսիկ քաշվեց մի անկյուն ու սկսեց լուռ լաց լինել։ Ինքը չէր սպասում, որ Արմենը այդպես կհարվածի իրեն։ Խփեց, հետո բարեբախտաբար առաջ փորձից լավ ստացվեց, երկրորդ անգամ չփորձեց։ Դեդին, գիտեք, Էմա Ստեփանյանն առաջին դերակատարումն էր, առաջին դեբյուտն էր, ինքը լինելով հրաշալի դերասանուհի, տաղանդավոր դերասանուհի, Թիֆլիսի թատրոնի, դրամատիկ թատրոնի դերասանուհի էր, առաջին անգամ մուտք էր գործում կինո, և ինքն էլ նստած այդ տեսարանում հանգստացնում էր, որդի, որդի, ու զգում էի, որ ինքն էլ շատ հուզված է, բայց այդ Գիգորին է հանգստացնում։ Ջիգարխանյանը չգիտեր, ինչպես շահի տղա է սիրտը, պարզեց, որ երեխան աշխարհում ամենից շատ ֆուտբոլ է սիրում։ Գնաց գնդակ մեկ էլ համազգեց նվեր,
պերուցինս նվեր տվեց։ Աղջիկ Վարունինա սա բալը թանգա, հարկավոր չէ։ Սակայն բալերի պատմությունը Ալբերտը մինչ օրս չի մոռացել։ Աղջիկ Վարուն, ուղղակի նասա բալը թանգա, հարկավոր չէ։ Հենց այդ բալի համար էլ երկու հատ ապտակ ստացա, ոնց կարող եմ մոռանալ այդ հանրա այդ տեսարանը։ Խամ է, սարիցի չած բայրենի։ Քսովրինատո ջան, այդպես ո՞ չի մնա։ Թերևս այս ֆիլմում բազազի կերպար ինչ-որ լիա արդեն ցուցադրում էին ֆիլմը, այս երեխաները ինձ չէին կարողանում տանել, չեն սիրում ինձ։ Մինչև հիմա էլ երեխաները նայում են, ասում են մենք չենք սիրում, որովհետև Գիգորին այն ճալաղաճները կերավ, միսը կերավ, Գիգորը տուսում էր, գիտեք, ին կերպարը, շատ չէի ուզում շատ դաժան լինել։ Չուրջուս երեխեքին հանում է դուրս, անընդհատ էց պարկաս տեսանը, հիշում եք, որ վիրավորված, որ հյուրերի արջև ասել է, որ բալը թանգ է, բան խայտարակ է եղել, ու այդ անարմարությունը, այդ խայտարակությունը պիտի խաղա։ Անընդհատ մի քանի անգամ իհարկե փորձեցին գեպետը հուզված, լասլին վերջը հասրեց այն պահին, որ ես հուզվեմ ու այդ ինձ դուրս գալուց երեխեքին սենց դուրս եմ գալիս բազած արտեմին տեսնելով, պատմում եմ այս ամբողջ տեսարան ու երեխաներին հանելով, չուս, ինչի կեսի կանգնում, շուս, դուրս արեք։ Այդ կտորը մի քանի անգամ փոսեց, բայց ստացվեց էլի։ Կինոյում եթե երեխա պիտի խաղա, ուրեմն կինոժապավենը 8 անգամ շատ են դրամադրում։ Может быть, мастерства нет, но это компенсируется вот такой абсолютной натурой. Они умнее, они ближе к истине. У них меньше комплексов, поэтому они ближе к истине. Ալբերտի մոտ որոշ տեսարաններ միայն տասնյակ դուբլերից էին ստացվում։ Ամենադժվար տեսարանը այդ պրշտալու տեսարանն էր։ Այն մոմենտն է, որ երեխան պետք է պրշտա։ Չի պրշտում, չի կարամ։ Ինչ կան հնար, իրականը չստացվեր պրշտալը։ Որոշեցին հնուց փորձված մեթոդը կիրառել։ Տղային բռնոթի տվեցին շնչելու։ Վերջ մի 10-15 անգամ փորձելուց հետո մի կերպ ասելուց հետո մի կերպ ստացվեց։ Երիտասարդ Ժենյա Ավետիսյանին այս ֆիլմում առաջին անգամ անկողնային տեսարան էր բաժին ասել։ Այն ժամանակ անկողնային էր համարվում այն տեսարանը, որտեղ անկողին կա։ Ամբողջ այդ նկարահանման հրապարակում բոլորը կանգնած են, լուսավորողներն են, այնտեղ դերասաններն են, ռեժիսորներն են, տեխնիկական աշխատողներն են, մի խոսքով հիմա ես անհարմար եմ զգում, ես հայ կին դերասանուհիս առաջին անգամ մտնում եմ հրապարակավ, մտնում եմ մի տղամարդու ծոց, ոչ ավել ոչ պակաս, մեր շատ սիրելի Արմեն Ջիգարխանյան, իսկ Արմենը մինչև այդ տեսարանը խաղալը ինչ էր անում, Ժենո ջան, փաթաթվում էր, համբում, ես անհարմար եմ զգում, էլի պատկերացնում եք, մինչև այդ տեսարանը նկարահանվեցի, քուչած սիրուն Արմենը գալիս ինձ ոգևորում է այդ անհարմանությունից ինձ հանելու համար, շոյում էր ինձ, այնտեղ ծիծաղում են բանն, բայց ես անհարմար էի զգում եւ վերջապես այդ ֆիլմը, այդ կտորը նկարահանվեցի, բայց հետևանքը, երբ որ ֆիլմը ավարտվեց, ցուցադրում էին տարբեր տեղեր, Ժենյա Ավետիսյանը ինչպես է համարձակվել մտնել Արմեն Ջիգարխանյանի ծոցը։ Ջիգարխանյանին որպես կինոյում արդեն թրծված մարդու այդ ամենը չէր մտահոգում։ Мне не было трудно. Потому что там надо договориться, надо втянуться в эту игру. Իսկ ընդհանրապես պարզվեց, ֆիլմը արդյունքների տեղեկ էր տալիս ոչ միայն վերջնական տարբերակում։ Նկարահանումների ժամանակ շատ հաճախ ստիպված էին լինում ընդհատել աշխատանքն ու թույլ սիրտ ունեցողներին տաղավարից դուրս հրավիրել։ Այդ տեսարանում բոլորը կանգնածները ինչ կան մարդկան լացել, որ սկսեց ուտել նկարահանման ժամանակ։ Սակայն ամենաողբերգականն անշուշտ հիվանդանոցի տեսարանն է։ Գիգոր ջան, էդ ի՞նչ ես ասել։ Գիգոր ջան, եկել եմ,
Գրիգորյան, քու ապին եմ է։ Հիվանդանոցի տեսա, Թիֆլիսում էինք նկարահանում, մի վատ բան եղավ, այսինքն այդ կտորն էր, որ պետք է մտնի հիվանդանոց, համբոն և երեխայի տեսնի ու լացելնի։ Ես որ մտա ու Ալբերտին տեսա, պարկած հուզվեցի, այնպես որ արցունքները իրենց սկսեցին, ուրեմն գնալ թափել աչքերիցս, Գիգորյան, մեկ էլ լսում եմ, ստոպ, ինչ է եղել, Սերիկ ջան, ժապավենը վերջացավ, դե արդեն խելագարություն էր, դա, նորից արդեն չի լինի, երկրորդ անգամ չի լինում այդպես անկեղծ, այդ դրա համար շատ ափսոսում եմ։ Այդ առաջին ամենահանճարեղ դուբլը կտրեցին Դենետեցին։ Ասում են, որ դրա համար սոսնո օպերատոր Մարտիր Շահբազյանը նույնիսկ վիճեցին։ Միակ բանը, որ ուզում էի ծեծել, այդ ըմբահն էր, որ այդ բարդ տեսարանում ժապավենը ընդհատվեց, վերջացավ, որովհետև պիտի մեծ տեսարան էր, պետք է ինքը մեծ կասետ դներ, չէր ֆայլներ, չէր դրա, ուզում էի սպանել, ուղղակի ասի մարդուն, որ դուրս գան կորացած։ Իսկ երեխան զարմանալի համոզիչ խաղաց մեռնող Գիգորի դերը, բոլորն ապշած էին։ Հենրիկ Մալյանը ինձ մի հատ համբյուրեց ու մի հատ մեծ կարմիր խնձոր նվեր տվեց, այդ էլ ապացույց, որ լավ խաղացիր։ Երկար ժամանակ մտածում էին, թե ով է ձայնավորելու Գիգորի դերը։ Թումանյանի լեզուն այնքան անմիջական է, որ ամեն մի կոպիտ ու արհեստական միջամտություն փշուրների կվերածեր նրա փխրուն կառուցվածքը։ Աշխարհն մի քվելի։ Конечно, великая литература, великая։ Գաղափարը Մալյանինն էր։ Նա գտնում էր, որ երեխան ինքը, լորեցու իր միամիտ ու պարզ բարբառով, պետք է խոսի իր հերոսի փոխարեն։ Այդպես էլ եղավ ու շատ լավ ստացվեց։ Իմ ձայնն է, ես եմ խոսում։ Քիչ թե շատ սիրտ ունեցող մարդն ան կարող է զսպել արդյունքները ֆիլմի վերջին կադրերը դիտելիս։ Ողբերգական պատմությունը գումարվում է Տիգրան Մանսուրյանի չքնաղ երաժշտությունը։ Երբ որ Գիգորի հայրը վերադառնում էր, այդ երեխայի կրոջ ձայնը կար, չէ՞, այնտեղ օդի մեջ հնչում է։ Դրա չափ երաշուն պետք էր, ավել չէ։ Այս երաժշտության նախապատմությունը գալիս է հետպատերազմյան դժվար ու սոված տարիներից, երբ նա դեռ փոքրիկ տղա, ծնողների հետ տեղափոխվել էր Արթիկ, ձմեռ էր, մերկություն ու դժվարություն, և հանկարծ թաղման մի խղճուկ թափոր է տեսնում։ Եվ այդ կոնտեքստի մեջ թաղում ու թաղման մեղեդի, դրանից ավելի կոնցենտրացված, խտացված ողբերգական վիճակ անհնար է պատկերացնել։ Այդ մեղեդին ես տարել եմ երկար հիշողությանս մեջ։ Երբ որ Գիգորի առաջարկությունը եղավ, ես ասացի, այդ մեղեդին լինելու է իմ չափանիշը, այն, որով մարդ էին թաղում, ձյուների, քիչ մարդկանցով, տխուր, սովը հետը, ցուրտը հետը, այ մարդ, դա ինչ սարսափելի բան էր։ Կինոդահլիճներում ցուցադրությունների ժամանակ մարդիկ անկախ տարիքից ու սեռից համատարած լաց էին լինում։ Ֆիլմ получился вот такой прямой, светлый, чистый, грустный, печальный, вот с той слезой, скажем, о которой говорил Генрих Малян, хотел, чтобы эта слеза была. Մանկական ֆիլմերի տալինի համամյութենական փառատոնում ֆիլմը առաջին մրցանակ ստացավ։ Եվ ահա էստոնացիները, որ ընդհանրապես զուս պազգեն, նույն կերպ էին զգում փոքրիկ հայ տղայի ողբերգություն։ Լացում էին, պատկերացնում եք, ուրեմն այնքան էին հուզվում երեխաները, որ նույնիսկ իմ կողքը նստած մի հատ հայր անընդհատ հաշկինակով երեխայի ուրեմն աչքերն էր սրբում և բացատրում էր, թե ինչի մասին է ֆիլմը գնում։
Էստոնացներն այնքան էին տպավորվել այս ֆիլմով, որ մի տարի անց մենք ստանում ենք նամակ Տալինից։ Ուրեմն ռուսերեն լեզվով Արմեն ֆիլմու Գիքորու։ Դա մի էստոնացիկին էր գրել, որ ազատ ժամանակ ունենալով պատահաբար մտել էր կինոդահլիճ ու տակնու վրա եղած հոգով դուրս եկել։ Ուղարկել էր 3 ռուբլի փող, նամակի մեջ դրված էր Մալչիկ ու Գիքորու։ Տիկին Անահիտը մինչ օրս Սուրբ Մասունքի պես պահում է թե նամակը և թե 3 ռուբլի։ Դա ապացույց էր, որ այս ֆիլմը ևս հասել է իր հասցեատիրոջը, մարդկանց սրտերին, իսկ դա ամենակարևորն է։ Երբ ֆիլմը խոսում է մարդկանց հոգու հետ, գեղարվեստական արժանիքներն արդեն չեն քննարկվում։ Учитель говорил, что есть хорошо, плохо, что плохо это тоже качество, а есть стыдно. Вот это плохо очень. Вот за Гекора мне не стыдно. Ерпемен есть обшумен. Обшумен был это Ереханеля. Արդեն գիտակցություն ունեցող երեխաները ինձ ճանաչում են, չպիտի ճանաչեին, բայց հաճախ ասում են, այ Գիքորի պապա։ Այսօր Գիքորը ավելի քիչ են ցուցադրում հեռուստատեսություններով, քան մյուս սիրված ֆիլմերը։ Երևի ծանր է նայելը, երևի Գիքորի ժամանակ չենք, շատ է կենթանի մեր մեջ ապրող Գիքորը իրականության մեջ և նորից մեջտեղ հանել Գիքորին ու ցավը երևի դրա ժամանակը չէ։ Մեր ժողովրդի կենսագրության մեջ հիմա այս պահին եւ այստեղ Հայաստանում եւ Սփյուռքում երևի գուցե ցխալվում են։ Միգուցե գուշակում էին այն ժամանակ, որ ընդամենը մի քանի տարի հետո հազարավոր հայ Գիքորներ ծրվելու են աշխարհով մեկ, անհայտ անորոշ նպատակի համար, անհայտ անորոշ ճակատագրով։ Հայերիս մեջ Գիքորություն կա, երբ որ դրսում ես, արտասահման ես, այդ Գիքորը իսկույն ծնվում է մեջդ։ Այս փոքրուն ֆիլմն իսկապես էլ մաքրագործելու ֆիզիկական հզոր ուժով է օժտված։ Փոքրիկ այն տղան, որին մի օր թեթև շնչով կենդանություն տվեց մեծ Ընդհումանյանը, Քրիստոսի առաքելությունն ուներ, և դրա համար միգուցե մարդիկ կարիք ունեն, որ այն պարբերաբար հարություն առնի։ Իսկ ֆիլմը, բացի մի փոքր ավելի մաքուր հոգիներից, թողնում է հիշողություններ ու կարոտ ամեն լավ բանի հանդեպ, որ արդեն անցյալում է։ Я люблю этот фильм Գիքոր. Люблю. Ընկերներս չկա։ Այն դրա համար շատ եմ հուսով։ Մեկ-մեկ իջնում եմ այդ աղբյուր, որտեղ նկարահանվել է Գումտովի հետ եմ գնում եւ նույն վարգյանները հիշում եմ։ Այս ֆիլմը դիտել ինձ համար նույնն է, ինչ երեխայի աչքերի մեջ նայելը։ Այստեղ դու չես տեսնի հորինված իմաստնություն, փիլիսոփայական եզրահանգումներ, բազմաթիվ խելացիություններ, մաքուր ու կեղտոտ մար ու մեծ կուտակումներ։ Այստեղ դու կտեսնես մի բան, որ քչերն են սառնասրտորեն տոկում՝ ինքդ քեզ։ Այսօր մենք առաջարկենք ձեզ մեկ անգամ ևս դիտել Գիքորը, սակայն արդեն նոր ու պայծառ, չտեսնված գույներով։